Երեք հայտարարվեց, որ մայիսի 1-ը լինելու է վճռորոշ օրերից մեկը, հա։ Երեկվանից արդեն ինչպես կգնահատեք, որքանով է վճռորոշ եւ մարդկանց ձեզ միանալը ինչը ցույց տալիս։ Նախ եւ առաջ ասեմ, որ մենք շարժումը սկսեցինք այն պատմական եւ սահմանային վայրերից, որտեղ որ Հայաստանի Հանրապետության անվտանգությունն է ապահովվում, որտեղ որ ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության այսպես համաչափ զարգացումը պետք է իրականանա։ Պատմամշակութային այնպիսի վայրերից ենք սկսել շարժումը, որոնք որ հանդիսացել են մեր միասնության, մեր հաղթանակների, գագաթնակետներից մեկը, դա Սատարապատն է, Պաշարպարանն է, Արաքինիսանն է, և նաև սահմանները, Տիգրանաշեն գյուղը և նաև Տաուշի սահմանները։ Եվ կարծում եմ, որ այդ ամբողջ ճանապարհի անցնելու ընթացքում մեր համակիրները, մեր գաղափարակիցները շարժվեցին, իրազեկեցին մեր հայ հանրությանը, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, և նաև երդում տվեցին, որ ամեն ինչ անելու են վճռական քայլեր իրականացնելու մեր ինքնության պահպանումը, ուրողորեն չգնալու, հպատակվելու թուրք-ադրբեջանական տանդեմին, ուղղելու մեր ողնաշարը և ասելու, որ պարտությունից, այսպիսի իրավիճակներից, երբ մեզ մշտապես հարվածել են, մենք միշտ հաղթողի դերում ենք դուրս եկել և որ գոտեպնդվել ենք և պահպանել ենք մեր ինքնությունը։ Մայիսի 1-ի երեկվա հանրահավաքը ցույց տվեց, որ իրոք ժողովուրդը հասկանում է, իրոք որ ժողովուրդը սկսել է ցանցային պայքար, և իրոք որ այս պայքարը մեկ մարդու, մեկ անձի, մեկ քաղաքական ուժի պայքար չէ, այլ բոլորի կողմից ցանցային պայքար իրականացնելու ժամանակն է հիմա, և կարծում եմ, որքան էլ որ եղանակային պայմանները այ հիմա անձրևային պայմաններ են, բայց այնուամենայնիվ այդ ոգին, բարձր ոգին կա, և մեր գործողությունները վճռական են լինելու, մենք շարունակելու ենք մեր պայքարը։ Ես պարզապես մեր ժողովրդին երկու խոսք ուզեի ուղղել, առաջինը ներողամիտ լինեն, որ այն անհարմարությունները, որոնք որ կան մայրաքաղաքում տարբեր տիպի շարժումների սահմանափակման ակցիաների շնորհիվ, բարորդներից ենք ուզում ներողություն խնդրել, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ենք ներողություն խնդրել, բայց միևնույն ժամանակ իրենք պետք է հասկանան, որ սա ուղղված է մեր պայքարի ոգին պահպանելու համար, և յուրաքանչյուր քաղաքացու ուզեի, որ իրենք իրենց խղճի կամուր, իրենց սրտում, իրենց ոգում պահեին այս պայքարի ըմբոստության վճռականությունը, և միանային մեզ, որպեսզի մենք կարողանանք հաջողություններ ունենալ։ Հաջողությունները ուղղված են ոչ թե նրան, որ մենք իշխանության ենք ձգտում, փառք Աստծո իշխանության եղել ենք, և մենք կարողացել ենք մեր ժամանակահատվածում մեր հայրենիքի համար այն ամենը, այն մաքսիմալը, ինչ հնարավորություն մենք ունեցել ենք։ Ունեցել ենք նաև թերություններ, այդ թերությունները նաև ընթացքում մի մասը վերացվել են, մի մասը վերանալու են։ Այս պայքարը իշխանափոխության համար, և որովհետև պարտված իշխանությունները արտաքին աշխարհում գտնվում են անընդհատ ճնշման պարտադրանքի ներքո, և երբ որ Հայաստանի Հանրապետության կառավարության աթոռին նստած անձնավորությունը ասում է, որ միջազգային հանրությունը ցանկանում է, որպեսզի մենք իջեցնենք Արցախի ինքնորոշման շեմը, այդ ցանկացողները, այդ միջազգային հանրությունը, դա Թուրքիան և Ադրբեջանն է։ Ընդհակառակը միջազգային հանրությունը, մյուս ազգերը և ազգությունները, որոնք որ յուրաքանչյուրը իրենցից, իրենց պետականությունը միշտ պահպանել են պայքարով, ճիշտ չեն հասկանա, որ հայ ժողովուրդը կուրորեն կարող է գնալ և մտնել այս թուրք-ադրբեջանական խապկանքի մեջ։ Պարոն Օհանյան, որվա իշխանությունը ձեզ մեղադրում է, որ դուք ուզում եք գալ իշխանության, ձեր գալուց հետո իշխանության կլինի պատերազմ։
Այսինքն վտանգը կա, դուք երևի որպես պաշտպանության նախարար նախին ավելի լավ կպատասխանեք, արդյոք նոր պատերազմի վտանգ կա, եւ եթե ոչ պատերազմով, ապա ինչպես հնարավոր է ետ բերել Շուշին ու Հադրութը եւ առհասարակ ինչպես չտեսնել Արցախը Ադրբեջանի կազմում։ Բավականին ծավալուն այսպես հարց եք դուք տալիս, բայց դրա համար ես կարող եմ ասել հետեւյալը։ Պայքարի ոգին, ըմբոստությունը, արտաքին ճնշումների նկատմամբ հանդգնությունը ոչ թե խանգարել, այլ մշտապես օգնել է, որպեսզի մենք շարունակենք մեր պայքարը մեր ինքնության համար։ Մենք այսօր պետք է վերականգնենք երբեմնի այն զարթոնքը, որ տեղի ունեցել 1988 թվականին, երբ մտավորականն ու կամավորականը կուր համաձուլվածքով առաջնորդեցին մեր ողջ հայ ժողովրդին այդ պայքարի ելան, եւ այնտեղ մենք բոլորս տեսանք, որ ունեցանք հաջողություններ, Արցախն ազատագրվեց եւ Արցախն ու Հայաստանը միասին անվտանգային այսպես մի կուր, այսպես միասնության մեջ ապահովում էին իրենց զարգացումը։ Սա մեկ, երկրորդը պետք է հարցնել նույն իշխանություններին, իսկ ինչ են իրենք արել, որ ստեղծված իրադրությանը, ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակին, անվտանգության միջավայրին եւ այն սպառնալիքներին համահունչ գործեն եւ պատերազմից առաջ եւ պատերազմի ընթացքում եւ այս 1.5 տարիների ընթացքում։ Ոչ մի բան, դրանք ավելի շատ ավելացրել են, ավելի շատ ուրջացրել են ուժային կառույցները երկրի ներսում, մայրաքաղաքում, փողոցներում։ Ես նկատի ունեմ ոստիկանական զորքերը, քան թե ավելացրել են մեր ուժային կառույցները, մեր բանակի մարտունակությունը սահմանում, որպեսզի մեր սահմանները պաշտպանված լինեն։ Եվ այդ առումով այս իրադրության ընդհանուր առումով ռազմաքաղաքական իրադրության պատասխանատուն այսօրվա իշխանություններն են, թող իրենք պատասխան տան։ Մենք ընդհակառակը, եթե ընդդիմության եւ հայ ժողովրդի այս ցանցային պայքարի ոգին ցույց չտանք, ապա միջազգային համայնությունը մեզ չի հասկանա, որպես ժողովուրդ, որպես ազգ, արդյոք մենք պատրաստ ենք պայքարել եւ գոյատևել այս երկրագնդի վրա մյուս ազգությունների հետ միասին։ Պարոն Օհանյան, վաղը լիագումար նիստը ազգային ժողովում կմասնակցեք։ Իրադրությունը մեզ թելադրի, մասնակցենք։ Շնորհակալ եմ։